Բարև ձեզ սարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական հաղորդումը։ Նախ հաղորդումից մինչև սկսելը ուզում եմ խնդրել մեր բոլոր հետևորդներին, որովհետև ես ինտերնետով նայում եմ, ինձ նայում են մոտավորապես ասենք 60,000 մարդ, բայց բաժանորդագրված են ընդամենը 28,700-ը։ Հարգելիներս, բաժանորդագրվեք, որ ձեր համար հեշտ լինի, չսպասեք գցեմ Telegram կամ գցեմ Facebook եւ այլն։ Սեղմում եք զանգակը, դուք բաժանորդագրված եք, հաղորդումը միանգամից ելնում է, դուք նայում եք։ Եվ խնդրում եմ մարդկանց, ովքեր իրոք ազգի մասին մտածում են եւ հավանում են իմ ելույթները, կիսվեք ձեր ընկերների հետ, որպեսզի ավելի շատ մարդ նայի, որպեսզի ձայնը հասնի ավելի բարձր։ Նախ ուզում եմ առաջինը կխոսեմ Հայաստանի մասին, Արցախի մասին։ Եվ միջազգային լուրերից էլի կշարունակենք ընդհանուր։ Հիմա տեսեք, հիմա ես առաջինը կասեմ հետևյալ բանը։ Նախ ինչ որ կատարվում է Հայաստանում, մենք տեսնում ենք վարկյան-վարկյան ինչպիսի իրավիճակ են ստեղծում, որ մարդիկ վատանան, վատը զգան, բացի թողի վիճակը լավ լինի, շատ լինի եւ այլն։ Սրան զուգահեռ Հայաստանում գնացող քեֆերը, ուրախությունները արդեն սա ոչ մեկին չի ինչ որ զարմացնում, որ Հայաստանում քեֆեր են անում։ Եթե հասարակ սովորական աշխատողն է 5 րոպե մեկ իր նկարները գցում էջ ռեստորաններում ռաբիս տշտշալով, ինչի՞ պիտի լֆիկ իր ծնունդը չմեկնաբանեն, չգցեն էջ։ Ուղղակի ասածս ո՞րն է, որ բոլոր իշխանությունների հետ փայ Սամվել Ալեքսյանյանը, լֆիկը, որը նույն մարդն է, շատ որովհետև հաղորդումը նայում են սփյուռքահայեր, չգիտեն։ Ես խորհուրդ կտայ, որ այդքան ունեցվածքի մեջ կարողանար ոչ թե բոլոր իշխանությունների հետ փայ մտնել, գոնե մի անգամ Արցախ գումար ուղարկեր ու Երևան, ոչ թե ուղարկեր Արայիկին, որը լափում է, այլ անհատական մարդիկ գտնել, հսկական աշխատող ունի, գտնի, տեսնի, որ անձնա, ինչ վիճակում է, Արցախում մեծ մասը վատ վիճակում են, հատ-հատ ամեն մեկին գոնե մի $100 ուղարկի, 30-40 հազար դրամ ուղարկի, ձեռը քարի տակ չի, սրանով ավելի կբարձրանա իրան։ Ես սա հորդոր է, եվ ուզում եմ հորդորել ոչ միայն լֆիկին, տեսեք ես միշտ ասել եմ, այն մարդիկ, ով որ ավելի ճանաչված հարուստ են, ասել եմ, նրանց հետևից ավելի շատ են գնում, օրինակ հիմի ասեմ, Պողոս Պողոսյան, օրինակ եմ ասում, Վանուշ Վանուշյանը, ծնունդանի օլիգարխա, ոչ մեկ նրանը չի գցի, բայց լֆիկինը տեսեք, բոլորը գցում են, դրա համար եմ ասում, Հայաստանի միջինից մեծ միլիոնատեր օլիգարխը ավելի տականքություններ անում, քան մեծերը, ինչի, որտեղ եթե լֆիկ ասում եմ հիմա, Փողոցում դուրս գա թեթի կամ քացով մի հատ բան շպրտի փողոց թուղթ, նկարելու են քցեն։ Իսկ այդ մարդուն ոչ մեկ չի ճանաչում, ճանաչելուց է մի 100-200 հոգի։ Դրա համար է ասածս, որ նրանք ավելի տականք են, ավելի շատ բաներից են օգտվում, վնաս տալիս ազգին, քան թե սրանք։ Ես ազնվությամբ եմ ասում, ես ոչ մեկին չեմ պաշտպանում։ Տեսեք ինչ եմ ասում, լֆիկը ծնունդար է, բոլոր էջերը կցած է։ Բայց ասենք 100 հազարավոր ավելի բեթար ծնունդներ, սալյուտներով, հարսանիքներ էս կցածա, ոչ մեկ այդ չի գցում, որտեղ հետաքրքիր չի, ասենք Վանուշ Վանուշյանը, եսին Տիզբոն Տիզբոնյանը, օրինակ եմ ասում, ինքը այդ մարդը կա թե չէ։ Ու ես ուզում եմ ասել ես այն բիզնեսմեններին, որոնք սերտաճած են եղել միշտ պետության հետին մասից։ Լևոնի ժամանակ Լևոնի դեմ է եղած Քոչարյանական, Քոչարյանի ժամանակ Վրաս-Վրացիկ Սերժական, Սերժից միանգամից Վրացիկ Նիկոլական։ Դուք գիտեք, որ ոչ մեկը իրար ընկեր չեք։ Դուք գիտեք, որ ձեր մասին բոլոր ինֆորմացիան տալիս եք ձեր ընկերները։ Այդքան լավ ընկեր եք, ձեր ընկերոջը ցուցադրաբար կամերայի դեմը գնդակարեցին վիդեոներով։ Ու դուք բոլորը գիտեք ով է գնդակարը։ Դուք գնացիք գնդակարողի տակ եք մտել։ Էլ չասեմ, որ գունագեղ դեպուտատի տղեկի հետ եք փայ։ Դուք ձեր ընկերոջը միշտ պատիվ եք տալի եւ այլ, մի ձեր ընկերը օլիգարխ հայկական նստածրել են բերդ, որևէ մեկը դնում եք, ասատեք, թե ամիսը մեկ մի հատ ձևական մի հատ տուլիկ կուղարկեք ուտելիք, մի քիչ է փող, որ ինքն դե լավը զգա։ Այ հիմա հասկանում եք, որ ես ընկնում եմ դանակավորը շատանմա, նույնը ձեր հետ է լինելու։ Ուղղակի դուք սպասում եք հերթի, թե հետանսկից Նիկոլի դասավորված եք, որ ձեր հերթը չկա։ Հետևից եկավ, ասենք, Պողոսը, մի հատ Սենիքերիմ, Սուլտան Բեյլի եկավ, որը Հայաստանի 4 ղեկավարից ոչ մի թուրքությամբ չի տարբերվում, 5 վարկյանում փառաջաները հակնելու եք, թուրքական սուլտանի գլխակը դնեք, գնաք, այդպես չի։ Բոլորը տան աստված, աստված հայոյող, բարի բունի մաստով, ձևական մարդիկ սուտ ապրող, ու բոլորիդ վրա հանցագործություն, արս նարկոտիկի առևտուր, մարդ խփել տալ, բռնաբարություններ մասսայական եւ այլն կա։ Որտեվ այդ կռուգ մտնելու համար պարտադիր է տենց պտի լինի։ Այդտենց չեղար այդ կռուգը չեն թողում, դու իրանցից չես։ Դա ձեզ թվում է տեղյակ չեմ։ Այն մարդը, որը հիմա բերդում է, որորդ հետևից լպստում էիք այդ մարդում,
Այդ մարդը ոչ մեկի, ես սինադու անուններ չեմ տալիս, որովհետև ով հասկանում է, հասկանում է, ինքն է չտեսնի, վարորդը կամ թիկնապահը կդանի կդնի դեմը կասի, շեֆ, ես ինչ ասում, այդ մարդը հասկանես, ոչ մեկի անուն չեմ տալիս, որովհետև իմ հաղորդումը անուններով չի, ինչի, որովհետև անուն տալուց դու ուղղակի մարդուն վերջին շանսից ազատում ես, անունը տվիր, այդ օրը խոսացին, պրծավ, ոնց որ Հայաստանում ես ուն ընդունված է. Իսկ ես շանսը չպտի ազատվի մարդուց, ինքը պտի միշտ իմանա, որ իր անունը որևէ տեղ մի օր բարձանալ է, ոնց որ այսօր մի բան կասեմ, մեկի համար կբարձրանա, կմտնեք կնայեք, հիմա, այդ որ գնում եք ամեն անգամ տեղավորում եք, բայց ձեր ընկերը չէր գալի ռեստորան ասում էր, Գագոն այն սեղան ես բացել տալի 25-ը, որ սեղանին նստեմ, շշով բլու լեյբլը չպակասի մնացած սնունդի հետ չէ։ Ու ամեն մի սեղանի վրա մի հատ այդ մարմնավաճառը կանգնացնում էին թվերին, որ դուք այտենց հարուստ չեիք, կանգնացնում էր, ասում էր պարի ձեռը տալիս էր մի 10,000 փող հարունոց, ասում էր սենց ճղի շպրտի վրա։ Այսօր այդ մարդը Բերթում է, ոչ թե այդ մարդուց եմ ստացել, մարդն է, այդ հանցագործ օլիգարխա, ձեր նման, ձեր ընկերներ իբր թե։ Այսինքն դուք ունենալով այդ դեպքը հիշեք, որ ձերը ավելի բետարալն ես, գիտեք ինչ անելու, ասել են, ձեր երեխեքի, ձեր շրջապատի ջանից այլն, չնայած դուք ես ասել եք, ձեր համար ոչ երեխակա, ոչ բան, դուք ուղղակի դերասանություն եք անում, երեխա պահելու, թոր պահելու համար, բոլորի ջանից ելնելու, ու ձեր ջանից ցավով ու դանդաղ ու բանով, որ դուք վերջում ամբողջ արել եք, որ փող թալանեք, այդ թալանը հոտը սա ցնդելու, դուք մնաք սոված, բոլորը դառնալու եք կոմս Մոնտեկրիստոյի դանգլարը, խոսքս հիշեք, 1,000-10,000 դոլարով Բերթնը ստաց ժամանակ, վրաները թավ են ծախելու, այնքան որ այդ միլիարդները չհերիքի, մնալու եք փողոցում բոմժ, ոնց որ Հայաստանի շատ հարուստների տղաներ փողոցում փողային հավաքում ու մահացան, ոնց որ Հայաստանի թեկուս ցեկայի ժամանակվա շատ հարուստների տղաներ բոմժ են ու ձեր ընկերներին, բայց դառան բոմժ, բա օգնեք բոմժ չդառնար, բայց որ ինքը մտնում էր այն ժամանակ ին տուրիստը, հաշիվը փակում էր, մտնում էր անի հյուրանոց ծերից, ծեր հաշիվները ծեր վճարում էր, բայց այդ տղան հիմա վատ վիճակում է, ես բոլորին ճանաչում եմ, դուք գիտեք ում մասին եմ ասում, բա այդ ենց ակյան, կմնեց, որ Հայաստանում ոչ ընկերություն կա, ոչ այդ սուտի աղբերությունը կա իրար կենաց խմել, Հայաստանում կա մեկը մյուսի վրա լավ գործ տան։ Ընեց, որ Ձերժինսկի խոսքերը շատ հիանալի է, եթե դուք չեք ձերբակալ, դա չի նշանակում, որ դուք հանցագործ չեք, ուղղակի ձեզ լավ չեն քննի, իսկ ձեր ընկերները, որոնք Բերթում են, հիմա իրանք բոլորիդ համար լավ պատրաստում են, որտեղ այդ ընկերը, որ դուրս եկավ, էլի գնալու եք իբր լավ տղա մտնեք, այդ ընկերը ինչի չի հասկանում, որ այդպես չի, կանչում էիք, գնում էիք մուֆտա զղկտվելու և այլն, ձևական միած ստից ենքան, որ բան տանում, գիտեք թե այդ ընկերն է դրան էր մնացած, իսկ դուք նույն վիճակում էիք, տականք այլասերված, այս ձեր պահվածքներն է, որ բերել է Հայաստանը այսօր, դուք բնականաբար արել եք, ձեր մոտ ստիպել եք անի, փողը տվել եք ձեզ պաշտպանեն, դրա համար այս վիճակն է Հայաստան, այդպես չի, իհարկե այդպես է։ Եվ ուզում եմ մեկ բան ասել, կրկին անգամ անունը չտամ, հարգելով այդ մարդու կնոջն ու երեխաներին, հարգելի դաշտակցական կուսակցության լավ տղեկ, ուշադիր լսեք ինչ եմ ասում, հարգելի լավ տղեկ դաշնակցական կուսակցության, հայրենասեր տղեկ, ձեր մեջ տղեկ կան, որոնք այսօրվա դրությամ տրանսգենդերների սրտի կենտրոնում ամուսնացած ու անընդհատ գովազդում են դաշնակցական էջերը, ես ենք անում, են ենք անում, կամ այդ տղուն ձեր միջից հանեք, ձեր անունի վրա սև բիծա բերում, կամ էլ չգիտեմ ինչ անել, որովհետև ես միշտ ասել եմ, ես անկուսակցական եմ, բայց ցանկացած կուսակցության մեջ կան մարդիկ, ցավոք սրտի ոչ վերևները, որոնք ազգի համար արյուն կտան, մեշկով կկանգնեն քեզ ու մեշկդ չեն բաց, ինքը կխփվի, մեշկդ չի թող խփվի, ես այդպիսի ընկերներ թե դաշնակցությունից ունեմ, թե այդպիսի ընկերներ ունեմ հանրապետականից, ցավոք իրանց վերև չեն քաշում, չեն քաշում ուղղակի այդ մարդ, այդ մարդիկ ասում եմ, թիկունքը չեն թողնում, ես հաստատ համոզված եմ, հաստատ համոզված եմ, բայց այդ մարդկանց վերև չեն քաշում, միջինի վրա ինչ-որ մի տեղ այդ մարդը աշխատում է համոզմունքով դրանց հետա հարելով այն դաշնակներին, որոնք եղել են ավելի հայեցի, դրսի են դաշնակները, որոնք ավելի շատ հայկական գործ են արել, բերեք չուրանանք լավն ու վատ իրարից, կատլետը ճանճի հետ չխառնենք, Լիբանանի հայերի պաշտպանության շնորհքում նա Նիկոլինը, Սերժինը, Լևոնինը թե Սովետինը, եվ այսպես շարունակ բոլոր համայնքների, հա լավն է կա, վատն է կա, բայց բերեք չխառնենք իրար, դրա համար եմ ասում, միջներից հանեք, որտեղ վրաներ տանունանք, ու սա բոլորին ա վերաբերվում,
Ցիծաղս գալիս է, որ դա ԿՊ-ին չի վերաբերվում, որովհետև Նիկոլի Թաղապետը բաց վիդեո է գցում, ոնց ածանում են ապսները ջարդում գլխին։ Հենա փորձի թող մի հատ Նյուրնբերգի։ Քաղաքապետը կամ վարչական շրջանի ղեկավարը կամ ոստիկանը նման նկարկցի։ Առավել ևս փորձի մի հատ օտար կնոջ հետ նստի սրճարան, օտար կնոջ հետ ու դա հաստի YouTube։ Ես ձեզ լուրջ եմ ասում։ Հենա թող փորձի օտար կնոջ հետ նստի սրճարան։ Էլ մնացածը չեմ ասում։ Հետո լասում եք, Եվրոպան այլասերված է։ Ոչ, այլասերվածը Հայաստանի ձերնմաններն են, որ ներմուծում եք Հայաստան դա։ Գալի լավը տեսնում եք, վատն եք ներմուծում։ Եվ ասեմ Հայաստանից երկու դեպք, նախ կրկին էլի սպանություն, անհայտ սպանություն, նորակավիթում տղամարդու դիտան մեջ, երկրորդն էլ մի երիտասարդ սպանել է մի հատ տրանսգենդերի տունն էլ վառել է։ Ժողովուրդ ջան, իմ համար ես ոչ մեկի կողմից չեմ, բայց մարդու սպանությունը տենց ուղղակի տունը վառելու, սա իմ համար նորմալ չի։ Եթե թող ապրի իր կյանքով, դու ինչ գործ ունես, դու իր այդ մի շփի, թող ապրի, դու մի շփի խես գնում այդ մարդու տուն մտնում վառում, սա իմ համար նորմալ չի մարդ սպանելը։ Ոչ թե պաշտպանում եմ տրանսգենդերին, չէ, տեսեք, նոր ասեցի, ես սպանի համար ամեն մարդ ինքնաընտրի իր ճանապարհը։ Հիմա որ ասում են ճիշտը մի հատ է, բա որ ճիշտը մի հատ է ու գողի համար է։ Բայց ո՞նց է միլիցու ճիշտը մի հատ է ու այդ գողը նստում է միլիցու հետ կամ մյուսի հետ։ Կամ ինչի աշխատավոր մարդու համար, օրինակ իմ համար ես հասարակ աշխատող մարդ եմ։ Ճիշտ է նա, որ ես գնում եմ աշխատանքի, քրտնում եմ X գումարը, ինձի տալիս են ժամավճարը, օրավճարը, ամսավճարը, տալիս են, ես գալիս եմ հանգիստ հաց եմ ուտում։ Դա է իմ համար հանցագործի ձեր նման մարդասպան դեղանողների համար ճիշտը նարկոտիկ ծախել, երեխա ձերբակալել, դրա համար դուք այդ կյանքով եք ապրում, երեխա բռնաբարել 100 հոգով, մարդ խփել, մարդ տալն է, այդ եղա որն է սաղի ճիշտը մի հատը։ Բայց ո՞նց է, որ իմ համար աստու խոսքը պատվիրանը հնարավորինս ճիշտ պահելնա, որովհետև եղածը 10 հատ պարզ բանը ոչ մեկը չեն կարողանում պահել, որովհետև այս աշխարհը ինքան երթոտ է, նույնիսկ նարեկացին ունի այդ գրվածը, աստված ջան, խնդրում եմ, ներինձ, որովհետև քարանձավում ես միշտ քեզ հավատում եմ, հենց դուրս եմ գալիս, կյանքը ստիպում է գոնե մի հատ սուտ խոսեմ։ Ու սա չվերցնի որևէ մարդ հարուստ, որ ամբողջ կյանքը լծված է հանցագործությամբ, մարդա մանկապղծությամբ, մարդու առևտրով եւ այլն։ Սա նարեկացին է, ոչ մեկ նարեկացու ոտի եղունգի չի հասնում։ Դրա համար եմ ասում, ապշած վիճակը կատարվում։ Մեկը պաշտոն ունեցող սրտիկում լայկում է, եւ մյուսն էլ գնում վառում է։ Տոխո ոչ էնի թե պետք է լայքի, որ այդ խայտառակ չլինի, ոչ էլ պետք է գնա վառի տունը։ Չես ուզում մի մոտեցի խես գնում վառում։ Զեկենա հանցագործության համար նստի, իշխություն էլի։ Այդքան լավն ես բերդ նստելու տեղը, զենք առնեի, վրա մի հատ բան կապեր, գրանատ առնեի, գնայ զորամասերից մեկը, գնայ Թուրքիի ռազվետկա բաց տեքստով, սաման անցնել, գերի հանձնվելուց քաշել գրանատը, դու էլ հետդ պայթի։ Այ ազգային հերոս կգնայ, ոչ թե խայտառակ հոտվածով տրանսգենդեր վառած տղա։ Ապշելու բան։ Եթե ես որևէ բան սխալ եմ ասում, որևէ մարդ սխալ է հասկանում, դու ուրեմն ինքը նույնպես էսպես է։ Եթե ուզում եք ազգին լավություն անեք, ոչ թե ազգի մեջ անկապ իշխան մեկին դանակով խփեք, կրակեք, գնացեք բերդ նստեք, ավելի լավ է ազգի համար բան արեք, այդ բերդ նստելու տեղը ասում եմ, քաշի, կարող եք ընդանի մնաս, ավտոմատար գնա Թուրքիայի սահմանն անցի, գրծրա, փախի, փախար, փախար, չէ քեզ գլխից խփի։ Ինչ։ Ինչ։ Դրանից լավ հերոսություն։ Ասենք այս թեման Երևանի սպանությունները, որտեղ արդեն զարմանալու չի։ Օրական 2, 3, 4 սպանություն անկապ մեռած, թաղած, մեռած, թաղած։ Եվ ուզում եմ ասել, ալերի վերտալյոթ նստել ուղղաթիռ, թռիշկը էսի ենի։ Լավ, երկրի ղեկավարները արդեն լավ են անում, Հայաստանը վերացվում է, լուրջ եմ ասում, ոնց որ Հռոմը վերցրեց արտաված երկրորդին ու ձեռ առնելով իր տեղը դրեց Հայաստանի թագավոր իր 3-4 տարեկան երախում, որ հայերը գժվեցին, սպանեցին, այն ժամանակ հայերի ոգին բարձր էր։ Հիմա դա չկա, ինչքան այլասերված կա պաշտոնի են դրել, նա ծաղում են։ Բանն էլ հաղորդում այդ Սյունիքի մարսպետը, ես էլ ասեմ, դրա դեմքը որտից է ծանոթ։ Այդ ջայլ դեմքը ինձ վաղուց էր ծանոթ։ Ուրեմն սա փաստորեն են Կալավաննի գյուղապետ, նա որ Սունգայիթից է այդտեղ ապրել էր, հիմա բերը տվել են Սյունիքի մարսպետ։ Հարց, երբևէ այդպիսի բան եղել է, որ մարսպետը չլինի ծանունդով այդ տարա ռեգիոնից, որովհետեւ այդ ռեգիոնի մասին ոչինչ չի մանա։ Հայտարարումա, որ արդեն կանոնավոր չվերթան Երևան, Կապան, ամեն ինչ կա, ասումա, որ կրակում են, ոչինչ որ կրակում են։ Մեր վրա կարևորը չեն կրակում։ Ոչխար չես, 200 մետր ենքով թուրքը կանգնած է։ Ո՞վ է նստելու այդ ինքնաթիռը։
200 մետր քարով խփեն ինքնաթիռիթ կգտնի։ Ով է դանում։ Որսորդական հրացանով ինքնաթիռիթ կխփեն։ Որսորդական հրացանով 270 մետրը չափ էին ասել են Թուրքիի սահմանը։ Օթանավականից այդ հողերը տվին բերին հասցրին, որը տենց էլին։ Հիմա դու թռել ես, դու որպես Թուրքի շուն, հայտնի չիլը դեմքիցդ էլ երևում, որ հայ չես, լրիվ Թուրքի լամուկ, աշկերություն սաս ուսկի, դու Թուրքի լամուկ չես, չեն խփի, ժողովրդին հանես լցնես մեջը, խփեն։ Սենց դավաճանություն ազգի անդեմ, որտեղ եք տեսել։ Այսինքն Նիկոլը, որ խոստվես, Նիկոլը ասացն է, սամ սուտ։ Որևէ մարդ կա, որ այսօր կապան կամ գորից թռնելու համար բան անելու։ Նստելու է թռնի, հա, այդքան գելի սիրտ են կերը։ Երևանի կենտրոնում գոռում եմ թուրք եկեք բռնենք, պարապած տղեկը սիլիկոն սրսկած ջիպերը նստան փախան։ Թուրք բառ լսելուց 200 մետր թուրքը մարդ կթռնի։ Կամ ով կվստա իր երեխուն թռնի։ Հարց։ Որևէ մեկը ձեր կնոջը, ձեր երեխուն, հլը ձեզ հասկացան, կվստայեք Թոմս կառնեք թռնի։ Ուզումա ձերի լինի։ Խայտառակության երկրորդ էտապը։ Խայտառակության երկրորդ էտապը։ Անընդհատ գնալով, մեկ էլ երեք Արայիկին, որ սկսավ են լալոշ թլթլալեն Ջուդա, Ռուբոն Վարդանյան ասել խոսք ես տվե չես ելնում եւ այլն, Արայիկը անակնկալ Արցախի խանութներում հայտնվելա 4000 դրամով միս, ժողովուրդ, պատկերացնու՞մ եք, մինչև այդ 7.5-8-ը չկար, հիմա լցել են։ Հարց. Բայց միսը որ չկար, սնունդը չկար, քանի որ ասում ենք սնունդ կա, շոկոլադ կա, մարդկանց չեք տալ։ Այդ որդից հայտնվեց այդ միսը, երբ որ տոտալ շրջափակումա դուք ասում եք, հա՞։ Արայիկ միսը ուրդուց, այդ ծուրբերան Թուրքի լամուկ։ Որտեղից միսը Արցախի խանութներում։ Այդ հարցի պատասխանը Արայիկը պարտավորա տա 100% տոտալ շրջափակման դեպքում։ Դա ոչ ոք չի պահանջում, ասում արա բարես միս ուրդուս։ Հացին կակայինք ասում, հացը չկա, կաթը չկա, միսն ես լցել։ Էն Բեռնաշոյի արծումը մի հատ լավ հումոր ուներ, ասում էր, որ ասում են 41 թվին հաց չի եղել, էդ գիտեք ինչ են ասում, հաց չի եղել, դրա համար շատ քիչ է եղել հացը, երշիկի մեջ փաթաթե հացը կերել են։ Հիմա սրանն է, հացը չես տվել, միս ուր ես տալիս։ Մեր ժողովրդը Կովկասի հացակեր են, հայերը Կովկասի չենք մենք, բայց հացակեր ժողովրդ ենք։ Սովետը նենց արած, որ ժողովրդին նստացնի հացի վրա, որպեսզի մյուս ծննդատեսակների պակասը փակի, ժողովրդը սովորել է հացի։ Հա, օրինակ ես, ասենք, սովորել եմ առանց հաց ուտելուն։ Շատ քիչ եմ ուտում, ամիսը մեկ հաց ուտեմ, թե չէ, կատեգորիկ առանց հաց։ Բայց այդ սովորելու վրա է Արցախում միսը տվիր, մանավանդ սոված մարդ են, հացը հետը կկշտացնի, առանց հաց ո՞նց է կան։ Այսինքն կամ հացը պետք է ընտրես, կամ միսը։ Այն ոստիկանի լավ հումորն է, դիմացը դնում է թմրանյութս ատրճանակ, ասում է, այսինքն ասում է ընտրի որ, ասում է, այսինքն ինչի ընտրեմ, ընտրի տենամ որով եմ քեզ դատելու գլխից սարկել։ Հիմի սա է, Արցախցի ջան, կամ հացն ես ընտրում, կամ միսը, կամ հացը պետք է լինի, միսը չլինի, կամ միսը պետք է լինի, հացը չլինի։ Բայց լավ, այդ միսը որտեղից։ Եվ երկրորդը, ժողովուրդ ջան, մի հավատացեք այս սուտ բաներին, որ թուրքերը գրում են հայկական է լիքը Ադրբեջանից ֆինանսավորվող ալիքներ ինտերնետային եւ այլն, գրում են, որ հայերը փախտում են Արցախից։ Արցախից դուրս է եկել ընդամենը 30-ակի ուսանողներ, որոնք Երևան դասի։ Կարմիր խաչով հանել։ Վերջ։ Դերասանություն, փախուստ եւ այլն մի գրեք, այսպեսի բան չկա։ Հերթը հասանք Արցախին, անչափ շնորհակալ եմ մեր բոլոր հայրենակիցներին, ովքեր հայ են, անկախ նրանից ինչքան գումար են ուղարկում Արցախ, սա մեր հայերի լավագույն բանն է, որ կարողանում են իրենց չնչին միջոցներից ուղարկել թոշակա աշխատավարձը, չնչին ուղարկել իրենց հոգու հանգստի համար։ Ես նույնը չեմ կարող ասել, թե դրսի, թե ներսի օլիգարխ հարուստ հայերին որ կրամոլ լկտի, որ բացի իրենց լավ զգալուց, իրենց կայֆերի համար միլիոններ ծախսելուց, կարան մի հատ մարնավաճառ պարասնելու համար 10,000 թափեն սեղանի վրա պարելու համար, բայց 10 դոլար չեն ուղարկի Արցախում, որ սոված մեր։ Այս է մեր ազգի դեգրադացիայի մի մասը։ Ու շնորհակալ եմ, որ բոլորը ասել են մեր անունները չտպեք։ Անչափ շնորհակալ եմ թե ԱՄՆ-ից, թե Եվրոպայից, թե Հայաստանից, մարդկանց, թե Ռուսաստանից, աշխարի բոլոր ծերերից զանգում են, տվյալը ստանում են, մարդը ես ասում եմ, ես գործ ունեմ, համարը տալիս են,
Ազնագրի տվյալը կա բանկի քարտի իրեն հետ խոսում ես։ Տունը նայում ես վիդեոով, համաձայնվում ես ուղարկի։ Մենակ ինձ ասեք, ու մեկ ուղարկե, որ այնպես չլինի։ Միայն մի ընտանիքի, բոլորդ մի ընտանիքի ուղարկեք, այնյուսները սոված։ Ու այդպես կոորդինացնում եմ, մեկի մյուսից մի փոքր շատ ու քիչ, բայց ընդհանուր այնպես եմ անում, որ բոլորն է փող ստանան։ Ինչքան կարողանում եմ։ Մեր խմբի ոչ կուշակցություն եմ, ոչ մեզ խումբ եմ, ոչ ասոցիացիա եմ, ոչ ես եմ։ Ազգասերների խումբն եմ, ինչքան մարդ կա ու շատ շնորհակալ եմ բոլորին վստահության համար, որ ինձ են զանգում, վստահում, ես էլ որպես մաքուր անկախ նայեց, այդ մարդիկ ասում եմ, մեզ պետք չի չեկերը հարգելիներից, ես բոլորին խնդրում եմ, ձեզ պետք կա, պետք չի, ես իմ մաքրության համար եմ ուղարկում, ես չեմ ուզում, որ ձեր փողը հասնի տեղ ու դուրս գա, որ այդ մարդը չկա կամ բան, չէ, դուք ուղարկեք այդ մարդու տվյալը կա, հեռախոսը կա, վիդեոն կա, միացրեք նայեք ինտերնետով, նայեք ուղարկեք ինձ, մենակ ասեք, որ ես իմանամ, ասենք Պողոսյան, Պողոս ընտանիքը, մենակ չստանա 300,000 այն կողքի ընտանիքը սովածելու փող չստանա, որ բոլորին ասենք 50-ը, 100-ը, 80-ը, 70-ը, ասես պլյուս մինուսով բաժանենք հերթով իրար հետևից, որ բոլորը ստանա։ Ինչքան կարող ենք, հիմա մոտ 10-12 ընտանիք մոտավորապես ուղարկելու, ինչքան կարող ենք, շնորհակալ եմ բոլորից, սա որպես Հայաստանի մաս։ Հիմա կասնեմ միջազգային լուրերի, մեր հարևանների և շարունակության համար, տեսեք, ուրեմն շատ հետաքրքիր բաներ ա լինում մեր հարևանների մոտ։ Այս մեր հարևանները ոչ ու բարով, թուրք ու ադրբեջանցի, սրանք անընդհատ փորձում են ինչ-որ բան անել արագացնելու համար Հայաստանի վաղճանը։ Իհարկե ես էլի չեմ ուզում կրկնեմ, Հայաստանի 4 ղեկավարի օգնությամբ նրանք էլ իրենց հերթին են աշխատում, հիմա ինչ անում։ Սրանք բոլորը եկել են Հունգարիա ու ուզում են Հունգարիայի միջոցով, որը միակ եվրոպական անդամն է, որը թուրքերին ընդունում է, մնացածը այսպես չեն ընդունում, Հունգարիայի միջոցով թե նավթ անեն, թե գազ անեն, թե պայմանավորվածություններ անեն, թե այնպես անեն եվրոպական որոշումները վիժեստեն, քանի որ Հունգարիայի ղեկավարը ես ասել եմ ու կրկնում եմ, էթնիկ թուրք է կրոնով ջհուդ, հուդայական, Օրբանը ինքը հենց մի խոսքով կարճ ասած խազար, որովհետև խազարների մեծ մասը գաղթեց Հունգարիա։ Հիմա սրա միջոցով փորձում են հայկական որոշ հարցեր այնպես անեն, որ չեղյալ անեն, իհարկե Հունգարիան են երկիրը չի, հարգելին ես, որը կարողանա Եվրոպայում դեր ունենա, Հունգարիան իրենից ներկասմա սոված կոռուպցիոներ ու ահավոր զզվելի ժողովուրդ են եսասեր, այնպես որ Հունգարիան ոչինչ չի կարողանել, Օրբան չլինի, Օրբանի հերը լինի, քանի որ Օրբանը իրենից ներկասմա Եվրոպայի սրտում ռումբ, որը Եվրոպայի դեմ է խոսում, Ուկրաինայի հարցով փորձում է գրավի, փորձում է Ռումինիայի դեմ խոսա գրավի, մի խոսքով թուրքերը պայել են, որ Եվրոպան ես էս պայտեսն է։ Հունգարիան սրա համար է պարը, եւ ինքը կոռուպցիոն ահավոր թույլ ինքը երկիրա։ Եվ իմ երկու օքի եշեշ կասեմ, գնացենք սիրուն բաներ կա, ժողովուրդ Բուդապեշտը հիմա չի սիրունացը, Բուդապեշտը եղել է Ավստրո-Հունգարիայի երկրորդ մայրաքաղաքը, Բուդան եւ Պեշտը հետագայում, որ միացան թուրքերից ազատագրելուց հետո, միացան իրար եւ սկսեցին Ավստրո-Հունգարիայի ժամանակ արդեն բարգավաճել որպես երկրորդ մայրաքաղաք։ Հիմա Բուդապեշտը ոչինչ սարկած չի, այդ ինչ որ սարկում է ստից մտից, այդ ամբողջը չի ազդում կոնկրետ կայսրության մայրաքաղաք լինելու վրա։ Պարզ է, այնպես որ չդնեք սիրուն քաղաքով չի որոշվում մարդու կյանքը։ Երևանն էլ է սիրուն քաղաք, առավոտ մի ծիրիկում սրճարաններ տեղ չկա, հետո ի՞նչ է կատարվում Արցախում։ Հունգարիայում այն կարգի կոռուպցիա է, որ Գերմանիայից գնացածները խաչակնկվելով են դուրս գալիս, խաչակնկվելով, նենց են գերմանացիքին գցում, որ ապշում են, մինչև պետական մասշտաբ։ Ոչ մեկ չի ուզում Հունգարիային բան տնի։ Բա որ Հունգարիան այդքան լավ երկիր է, ինչա ուղիղ 800,000-ից 1,000,000 հունգարացի աշխատող Գերմանիայում։ Ես ձեզ լուրջ եմ ասում, 800,000-ից 1,000,000 մտեք ցանկացած հիվանդանոց, բոլոր ցածր գործերը անում են հունգարացիք, բոլոր ցածր գործերը, որի համար կրթություն պետք է, ասենք հիվանդին քշել է սենյակից այն սենյակ, ընդեղից ընդեղ, տանը ռենգենին, ռենգենից վերել սենյակ եւ այլ, բոլորը հունգարացի։ Ես էսպես հիմա Ադրբեջանի ու Թուրքիայի կազմակերպածը փորձում են ամեն ինչ անել, էլի անկապ խոսելով Զանգեզուրի միջազգի համար մասին, որ այսպեսի առաջ գնա։ Հիմա այստեղ մի ուրիշ բան է կատարվում, Ռուսաստանը էլի լինելով Թուրքի եղբայր անընդհատ պաշտպանելով, բայց ինքն էլ բնականաբար տանում է իր առանձին քաղաքականությունը եւ Իրանի հետ համագործակցելով ճանապարհով անցնում է շատ մեծ պայմանագրերի։ Ադրբեջանը հիմա դրա համար է վրդոված, որտեղ տեսեք Նովորոսիսկի նավթի գազի գիծը փակվեց, Վրաստանինը բաց է, բայց Թուրքիայի տափը անընդհատ երկրաշարժ է, իմիջայլոց ասեմ ժողովուրդ ջան, Թուրքիայի հենց այդ մասը, որ երկրաշարժ է, կենտրոնը ծովային,
անընդհատ լինում է, ես նոր նայեցի, մենակ վերջին 4 ժամում 3 հատ 4 բալեր եղել, 2 հատ 3 2, այսինքն այդտեղ ֆիզիկապես հնարավոր չի որևէ շինություն, որևէ բան սարքել, բարձա չէ, եւ այդ ամբողջը քանդվելուց հետո սրանք փորձում են ամեն ինչ անել, որ եվրոպային դերասանական պահել, եւ վերջապես բերեք խոսակ, որ գոյություն ունի ինֆորմացիա ներքին շուկայի համար, ինչպես Նիկոլն անընդհատ հայերին կուտ տալի մի մասին եւ այլն, ուր է մեր տիեզերան, հավ Հայաստանում ունենալու է տիեզերա կայան, ես իմ կենտրոն, ուրա կորավ չէ, մի հատ այդպես հեշություն գցում են, անցնում է, հետո մի հատ ուրիշ հեշություն են գցում, անցնում է, հետո մի հատ ուրիշ, ուսեց շարունակաբար անցկացնում են. Հիմա նույնը իրանցն է, Եվրոպայի գազի մեծ մասը մենք ենք տալիս, բա որ գազի մեծ մասը դուք ես տալիս, ինչի է Եվրոպան ասում, հրաժարվելու եմ ձեր եկած ճանապարհից, որ թուրքը մեր վրա ոչ մի լծակ չունենա, դրա համար է խառնվել եք, հիմա լավ, որ գազամուղով ես ուղարկելու գազը դեպի Հունգարիա, եթե Հունգարիան մտնում է Եվրոպայի մեջ ու Հունգարիան ծով չունեցող երկիր է, Հունգարիան հետամնաց կոռուպցիոնալ երկիր է Եվրոպական երկրների մեջ, Հունգարիան ավելի հետամնացա քան Չեխիան, ավելի հետամնացա քան Սլովակիան, ավելի հետամնացա քան Խորվաթիան, ավելի հետամնացա քան Սլովենիան, որը ամենաբարձրն է, եւ ավելի հետամնաց քան Էստոնիան, այսինքն նոր միացածներից միայն ինքը մի փոքր առավելություն ունի Ռումինիայի եւ Բուլղարիայի հանդեպ, վերջ, մնացած ոչ մեկի հանդեպ առավելություն չունի. Եվ թուրքերը կատարելով իրենց գործը, տեսեք, որ ասում եմ, սերբերը հոգով հայերի ճշնամին են, չեք պատկերացնում. Թուրքերը գնացել են բան Բելգրադ, Էրդողան ու այնտեղ իրար հետ հանդիպում են ունեցել. Իսկ ինչ փորձում են անել այս տարածաշրջանում, բոլոր հարցերը դեմ են առնելու մի որևէ ժողովրդի, ասեմ ձեզ ինչ ուժի. Այդ ուժը հիմնականում անհայտ է, ինձ թվում է դա Մեծ Բրիտանիան, որովհետև Ֆրանսիան գոռում ասա է անում, Ամերիկան գոռում ա չի անում, բայց միայն Մեծ Բրիտանիան հայկական հարցով չի գոռում. Չի գոռում, բայց ինչ որ բանկա կանգնացնում է, հակառակ դեպքում ժողովրդը ես էլ եմ կրկնում. Ինչ էր խանգարում 20 թվականին Արցախը հանձնելու, ոչինչ, ժողովրդին կանած բոլորին հանել էին, թողել էին 20,000 կրվող տղա, ինչի նորից տարան մտցրեցին, որ հետո ինչ անեն, բացեն հանեն կամ կիսասովամահն են, հա, այդ ասենք ընդունենք աստվածչանի սովամահների թիվը աստվածչանի հասնի 10,000-ի, դրանով իրենք ինչ են շարելու, ավելի ոնց որ աշխարհում խայտառակ լիներ, չէ, այսինքն ով ա թողում, թողեին նես որ խայտառակի սպանեն, չէ, այդպես չի, այդպես չի ժողովրդը, հերակը հանեն կհանձնեն, ուրեմն ինչ որ մի ուժ կա, որը չի թողում Արցախը, թե ինչ են նախապատրաստել այս պահով, մենք ընթացքում կստանանք, որ ես որ միշտ ասում եմ, Արցախը չի լինելու որևէ երկրի, սա ինձանից ուրախություն չի, սա այսպես է Արցախի հանձնումը որևէ մեկին, բերելու է համաշխարհային պատերազմի, սա այն խաչմերուկն է, որով անցնելու է ու գծագրված է, սա ես չեմ գծել, Պողոսը չի գծել, հյուսիս հարավը, որը ավելի հզոր օղակ է եւ ադամանդյա շղթան, որը Հնդկաստանով էլի բերեցին, ավելի հզոր օղակ է, քան բանը Տրասկասպյան, Չինաստանի եսին, ինչա, Մետաքսի ճանապարհ եւ այլն, տեսակ ոնց պայթեց Թուրքմենստանը, գման արեց խաղս, դուս եկավ պայթեց այդ ճանապարհի գործը, վերջ, հեչատը պրծավ, կորավ գրասենյակ, ինչպես կասել Օստապ Բենդերը, կորավ, հել չի աշխատում այդ, այդքան փողծախսին ես, դերասանություն, Ադրբեջանը ես ենք ստացել, ենք ստացել, Բաքու կարսը սարքել ենք 100 միլիոն, նախ Բաքու կարսի փողից 0.1%-ը չեն հանել, գիտեք, Բաքու ու Թբիլիսի կարս, հեքիաթ, 0.1%-ը չեն հանել, այնտեղ ոչ գալիս է, ոչ էլ գնում է, տեսեք, իրենք էլ լռեցին, եթե իրենք փող անեին, վայ, հիմա գովազները գիտեք ինչ կներ, դերասանություն, ոչ է Ղազախստանին եկա, ոչ է մյուսին, իսկ հիմա ինչ է կատարվում, ուրեմն Ռուսաստանում, նաև, տեսեք, բացի էս ամբողջ խառնելուց, Պուտինը դա արդեն Հիտլերի իրավիճակում է, մարզմատիկ արդեն, չգիտի ճիշտը որն է հետևինը, որն է դեմինը, ուրեմն տաջիկներին ստեղպել են ու կիրգիզներին, ովքեր մեր երկրում քաղաքացիություն են ստանում, սկսել են ստիպել, չեմ ասում բոլորին, սկսել են ստիպելը, պետք է պարտադիր ընդունեք քրիստոնեություն, որպեսզի եւ գնա կրթելու ճակատ, բա այսինքն իրենք քրիստոնեությունից հեռու մարդիկ, ջհուդներ, սրանով հիմա կասեք ինչ լավ են անում քրիստոնյա են սարքում, սա կարճ ուղեղի համար է, իրենք քրիստոնյա չեն սարքում, իրենք ուղակի փորձում են ջհուդները սև խրել քրիստոնյաների եւ մամեդականների մեջ, սա լինելու է ներքին կռիվ, այն որ ասել եմ անորսալի վրեժառումները Ռուսաստանի Մոսկվայի փողոցներում, դա
Հասկանում եք, չէ՞ ինչ է նշանակում լուրը տարածվել է, որ բոլոր տաճիկներին ուզբեկներին ստիպում են ընդունել քրիստոնեություն։ Սա ինչ առաջացնում։ Հսկայական բողոք չմոռանանք, որ Ռուսաստանում ապրում ամոթ 5 միլիոն տաճիկ, 5 միլիոն ուզբեկ։ Չհաշված մի այդքան էլ տաճիկ, մի այդքան էլ կիրգիզ։ Մյուսները չեմ ասում, չեչեն եւ այլը։ Սա ներքին քաղաքացիական պատերազմի կազմակերպած կրեմլի սարկած ձևն է։ Կազմակերպիր, որ թռնես։ Տեսակ Նիկոլայ այսօր թռնի, ոչ մի ճաշնի չի Երևան։ Երևանը բարդակ, ինչ ասես, կատակում է, այլասերվացություն իշխում է, օբեկտներում բացերված այլասերվացություն պետպաշտոնյաների կողմից, բիզնեսմենները բոլոր հյուրանոցներում բաց լինի դեպակ այլասերվացություն, դվինի վերևից մեր աղջիկներ համարները մեջը տարում, ուզում ես ինչ ուզում ես, որտե ուզում ես, ինչքան ուզում ես արափողի մունապ։ Երկիրը կործանված Սոդոմ Գոմորի մեջ, այս դեպքում Նիկոլի կամ թաղապետի մի հատ ափսը գլխին ջարդել, ի՞նչ ա կասեն։ Հիմա մեկը նայի տակը գրի, այ ախպեր, բանի էս մարդիկ դրած էս են անում են նամ թաղապետա, թաղայ ախմելա մի հատ էլ ափսը դու ջարդել։ Հասկանալի է, դեր կասեմ։ Եվ ուզում եմ անդրադառնալ ես մեկ հարցի, որը ուզում եմ բարձրացնել, անուն ազգանունով վաղը կասեմ, այսօր ուղղակի անուն ազգանունը նայում էի, առագարակ հաղորդման դուրս եկա, մոռացա գրել էի, հայ կին դատավոր, որը կասեցնում է, այն թուրքը, որ եկել էր գորշկայլերի նշաններ ցույց տալիս, և ոռնում էր և ասում էր ծաղրանք է Եղերմի հուշարձանը Հայաստանի ձեռնակաբերդի, այդ մարդու հանդեպ դատական գործ են տվել, դատ են տվել Հայաստանի սահմանադրության, որը Եղերմը ժխտող հոդվացի համաձայն, և այս դատավորը, որի միջալոց Քոչյանին դատող դատավորն էր, բայց Քոչյանին ազատելուց հետո ինքը գնաց ոսկու մեջ, բացի բաց, դե բնական է բոլոր իրար հետ են, ոսկու մեջ այս դատավորը մերժումա ընդունի տա։ Եվ մարդիկ փաստաբանական բանով դիմում են դատախազություն։ Դատախազն էլ կիսատ-կիսատ, հա, դատախազի ազգանունը հիշեցի, Խաչատրյան։ Խաչատրյան բանի Մալասիա Սեբասիա, եթե չեմ սխալվում, դատախազնա։ Ուրեմն դիմում եմ ձեզ։ Դիմում եմ ձեզ։ Պետական այլեր պաշտոնյա իրավական։ Եթե դուք խախտում եք սահմանադրությունը, սա որոշ ժամանակից անկախ նայցում թե դիտակ, թե չէ։ Անկախ սրանից դուք հետ հերթո դառնալու եք բան։ Դուք եք պատասխան տալու սրա համար։ Դուք եք պատասխան տալու սրա համար օրենքի առաջ։ Ինչիա թուրքը Հայաստանում նրա դեմ չի թույլատրվում դատական գործ հարուցվի, գորշկայլերի բանը ցույց տալուց, նշանը ցույց տալուց եւ գրառումը, որը թարգմանված է ցիցեռնակաբերդը համարելով հայկական ծաղրանքի առարկա, Եղերնը ծաղրանք, ծաղրացու, հումոր եւ այլ։ Ինչու չեք թողնում։ Չէ՞ որ չի կարելի այս ձևով անել։ Դուք պետական օրենքը պաշտպանող մարդիկ եք, այսինքն դուք եթե սահմանադրությունը խախտում եք, վաղը միսօր ձեր գործը կա։ Փոխհասարակ քաղաքացին ի՞նչ ասելու։ Մատնացույց անելու ձեզ։ Կասի բայց դատավորը ո՞նց է խախտում դատախազի հետ։ Բայց ինչի՞ չեք դատում։ Ես մի հատ ստիս բան եմ արի, ինձ ուզում եք դատել։ Վաղը միսօրը կգնա, ասենք մեկը մի հատ հուշարձանի տակ, մի հատ բանկը ջարդի, չէ՞։ Շատ մեծ բան չէ։ Ձերբակալում ես ինչ-ես պատմական հուշարձանը ջարդել։ Կամ Եղերնի, եկասի բայց գորշկայլը եկավ, գերլի նշանը ցույց էր տալիս։ Հա, դատավորը չդատեց, դատախազն էլ միշտ բան չարեց, այնպես չարեց, որ դատի, կանգնեցրել են գործը, կանգնած է գործը, ինչի չեք փորձում դատեք, հարգելիներս, եթե դուք իրոք օրենք եք պաշտպանում, չէ որ դուք եք օրենքը, եթե դուք չեք պաշտպանելու, քաղաքացուցին չեք պահանջելու, ո՞նց եք հաջորդ քաղաքացուն դատելու, ո՞նց եք դուք հաջորդ դատերը վարելու, եթե դատի ժամանակ ասեն, դուք ինչի ըտաշ չեք տվել այս գործը։ Չի կարելի, չէ՞, վաղ էս հոտպածով բան ամեն ինչ կասեմ, ուղղակի շտապ, եթե դուրս եկա, այդ ամբողջը պահեցի։ Խնդրում եմ ձեզ և պահանջում եմ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի և ազգասերներ խմբի ղեկավարը և ազգասեր մարդ, այս դատական գործը արեք, ինչի դուք փաստորեն ձեր համար թուրքին չդատելը ձեր կյանքի ավելի կարևոր է, քան բանը, հա, Նիկոլը։ Դուք Քոչարյան եք դատում տիկին։ Չէ, դատում էիք, հելավ ասում են, խոսակցություններն են ասում, ես չեմ հաստատում, Չարլեզուներն ասում են, որ Քոչյանից հետո դուք ոսկեջրվել եք, թե ոնց եք ոսկեջրվել, չգիտեմ, այսպիսի խոսակցություն կա, մարդկանցից ճշտեք, միջալուց այդ խոսակցությունը ինձից չի, նույնիսկ թերթերում ա գրված, բա ինչի՞ չեք դատում սրան,
Քոչարյանին, այսինքն դու կարաս Քոչարյանին դատես, որպես ազգի թշնամի կամ հանցագործ կամ գողացած մարդ, բայց բացեի բաց թուրքի չես կարա դատես, որ գելի նշանց։ Էլի եմ կրկնում, Քոչարյանին ես չեմ պաշտպանում, իմ համար 4 ղեկավարներն են Հայաստանի, նույն թուրքա ռուսա ջուդա հպատակներն են։ Բայց հարց եմ տալիս ձեզ։ Քոչարյանին դատում եք, չէ՞ ցուցադրաբար, հա, բայց նրան քիչ է դատում, ընդամենը թուրք մի հատ բլոգեր էր։ Ո՞վ է քեզ ասել չդատես, Նիկոլա, հենց ասա Ժորժ ջան, այս վիճակն է, ես կհրաժարվեմ գործից, եթե չթողան։ Դուրս արի, բա քո հայությունը որտե՞ղ է մնաց։ Այսինքն դու քո փողի, քո ջան, շահի համար, որ եղավ դատավորն այդ դատախազի շահի համար թուրք պաշտպանում, ինչ պահանջենք շարքային քաղաքացուց։ Ինչ պահանջենք պետության ղեկավարը թուրք ասում կոմպլիմենտ աստանում, ենի ասվա կոմպլիմենտ աստանում, ուժային է, եթե կոմպլիմենտ աստանում, ենք ինչ անենք դրանք, ճողովր չէ։ Ասեք, ելքը որն է։ Ելքը որն է, հետո էլ հասրա քաղաքացուն ասում ենք հայասերեղ է։ Բա որ օլիգարխը փողերը ցույց տա Քեֆերանի, այս օլիգարխը 17-18 միլիոն դրամանոց ջակուզի առնի դնի տան մեջ, 100 տեղ տուն ունենան, 1000 տեղ դաչա ունենան, 10 միլիոն երեխա բռնաբարեն չնստեն, դե թվերը մոտավոր եմ ասում, թմրադեղերի վաճառք տանեն ազգին չնստեն, մարդ խփել տան չնստեն, մարդկանց գլխին սարքեն չնստեն, իհարկե ժողովրդի ինչ պետք է անի, հետո մարդը կանգնած ախպեր, իմ առած ի՞նչա, մի հատ թուրքական շոր եմ առել, ուրիշը չկար, թուրքականը էժաներ, ես էլ այդ առա, ես հիմա չեմ արդարացնում դրան, կասի ախպեր, էժաները առա, ինձ ի՞նչ չես ուզում, ձեռս 5000 դրամ էր, ոչ մեկինը չկար, 5000-ով թուրքական առա, բայց այդ մարդուց էլի պահանջես, բայց հոգով ըլում ա, որ օգնում ես, փողը բերում ես Թուրքիա։ Ես այսօր հայ բավական ընկերներ ունեմ, որոնք չտարբեր ճանապարներով կարողանում են Թուրքի վրա ապրանք ծախել, այդ փողը բերել Հայաստան։ Բայց Հայաստանի 98%-ը Հայաստանի փողը հանում տալիս է Թուրքիին, բերում է թուրքական քրչուփալաս կամ շինանյութի քրչուփալաս ամբորակ ապրանքներ։ Այդ չի թուրքական շինանյութը, այդ շենքերը ո՞նց քանդվան, հա՞։ Այդ ամբողջը ո՞նց քանդվան Թուրքիա, այդ ադրանսը որակով շինանյութը, դրանով է բերում եք Հայաստանի շենքերը, նա կսարկում, հա՞։ Այդ չտեսակը, այդ է թուրքականը։ Այսինքն դուք միտումնավոր կերպով հայ ազգին վատություն եք անում, որ Հայաստանը քանդվի։ Այհասկանում եք, որտեղ ձեռք եք տալիս փդածը, որտնածը։ Ամբողջ այսպիսի համակարգա եթե Հայաստանը, ասենք 100 մետր, որ մատը հարմար լինի, որ միլիմետրին ասեղի ծերով խփում ես, թափվում ա փուճը։ Մտնում ես շենքերի սպասարկում փուճը, մտնում ես ճանապարհատրանսպորտային փուճը, ազգային, բանակ, մարդկանց հոգեբանություն, այլասերվացություն, սեռական, բոլորը սենց ծակա։ Ենք թե ինչի վրա է կանգնած այդ ձևական պետությունը, հիշեք, կանգնած է միջազգային այն ուժերի վրա, որոնք դեռ հանդուրժում են հայ ժողովրդը պետականություն ունենալը։ Հայի վրա կանգնած չի, սուտ է։ Մենք լինելով լավ ազգ, նամուսով, տես մեր մեջ այդքան լավ մարդ կա, իրար պաշտպանենք, օգնենք, լացակումած փող ուղարկենք, բայց պետության հիմքը դատարկել են մեջը, այն որ բանը ուտում է, խլուրդը գալիս է, տեսել եք խլուրդը, որ տակից կարտոֆիլի ուտում է, մինչև ցողունը, տերևները չորանալը, խլուրդը ասես գալիս է, տակից ուղի հնձում է կարտոֆիլը, որ ցողունին, հլը որ նոր կտրած ալում, մոտենում ես վերևի տերևին, ասես վերցնում ես, տակը չկա, դատարկ, ասես թեթև ընկնում է, այնքան որ պահում է այդ մի փուճուր բան է, էլի որ ինքը հողի վրա մնա, քամի էլի կգնի, հիմա մեր պետությունը այդ վիճակում է, տակը կերած է, սերմես ես մենակ ցողունն է մնացել, սենց չի լինի, ժողովուրդ ջան, ախր ամեն մեկ իր տեղով էլ սա է, սենց չի լինի, ամեն մարդ ասում է իմ ինչ գործն է խոսամ, մարդ կա բան ասում, վերջում ասում է իմ ինչ գործն է խոսամ, ես վատամարդ չեմ, այն որ չես ուզում վատամարդ լինես, վաղը որ թուրք եկավ տանդ մեջ քեզ մորթելու, էլի յուրի պարելու, քեզ իր եղած չեղածը լվալ տալու ու հարցը լուծելու, ոնց որ թուրքերը արել են հայ կանանց, հայ աղջիկներին, կներեք, որ պլյուս 18 ասում եմ, բայց այսպես է եղել, եթե այդ մասերը չգիտեք, պատմել են տատիները ողբալով եղար տեսած, ես փոքր երեխա էի, իրար մեջ պատմում, ես փոքր էի, ապշած լսում էի, արդեն խելքս ասում էր, բա
ես ձևով ձեզ տան մեջ է լինելու։ Դե դուք գնացեք անընդհատ, օրը մի հատ բաչուր հագեք, գնացեք ռեստորան, ձեզ ցույց տվեք, որ թուրքը նայի անուն ազգանունով ֆիքսի, համարն է տակը գրում եք հասցեն որտեղ եք ապրում, որտեղ եք հաց ուտում, որ գա Երևան հարցեք լույսի։ Ես առավել քան համոզված եմ, որ Հայաստանի բոլոր այս վերջի սպանությունները կատարվում է թուրքերի ձեռով եւ հայ թուրքական իշխանության, Հայաստանի թուրքական իշխանության հովանավորությամբ։ Թե չէ ոնց կլինի սպանվածները 25-ից մինչև 47։ Լավ, 65 չկա, 75 չկա, 85 չկա, ինչին են պետք դրանք։ Սպանում եք այն գիտակից աշխատող տղեկին 25-ից 47։ Նայեք, դրեք ամսվա, ամբողջ սվոտկան նայեք, ամսվա, երկու ամսվա։ Ես միշտ հեռուն եմ տեսնում։ Դրա համար վերլուծականում ավելի հեռուն եմ ներկայացնում։ Բանը ասես չեմ նայում, այլ բանի պես Պարոնյանը ասա ջուր կամ ջուր։ Չէ, ես նայում եմ ավելի հեռուն, ինչի տակ ինչա թաքնված։ Լավ, ինչի է սպանվում տղաների այդքան ցարակ։ Ու բոլորը անհայտ։ Տնից գտել ենք, դիփողոցից գտել ենք, դիջրորից գտել ենք, դի անկյունից գտել ենք, դի գետից գտել ենք, դի ծառիտակից, դիփողոցում, դի երկու հատ հիվանդանոցում, դի իրար հետևից կրակված, դի, ընդեղ, դի, հետո։ Հետո։ Հասկանում եք ու մեն խփում։ Այն տղեկին, ովքեր գիտակից են եւ անկախության սկզբում հայրենիքի համար թեկուս ծառայել են ու զգում են ինչա։ Պյոտրը քաղաքականությունն է, ծերերին խփեց, որ հիշողությունները կորի, ամբողջ պատմության Ռուսաստանի գրքերը վառեց պատմական ու գրեց նորը, որ ռուսը դառնա դեպիլ։ Ու ժողովրդին սարքեց բիդլը, ստից ակսորեց, ընդ էնդից վերեց ստե, որ հայրենիքը մոռանան, չիմանան ինչ ունեն։ Նույնը ստալին։ Դրա համար հարկ է լինելս։ Փորձեք լինել ավելի աչալուրջ, ամենաառաջինը ձեր երեխաների հանդեպ, լուրջ եմ ասում։ Խայտառակությունա ձեր երեխաների հետ։ Մտեք TikTok-ը բան մեռ ասելու։ Եթե դուք այդ երեխուն չեք մտնում, ասեք երեխայա ինչ ուզում անի, վաղը չպահանջեք, որ այդ երեխան դառնա այլ ասերված նարկոման, մարդասպան։ Այս խոստիրով էլ ուզում եմ ավարտել։ Ստեսյուցես։